Բարև ձեզ։ Յուրօրինակ ուղևորություն դեպի անորոշություն։ Այսպես կարելի է ներկայացնել Հայաստանի Հանրապետությունից արտագաղթի պատկերը վերջին մի քանի տասնամյակի ընթացքում։ Ինչ պատկեր է այսօր և միգրացիոն պատկերի և ընդհանրապես ժողովրդագրական համալիր խնդիրների մասին։ Զրույցը շարունակում ենք ժողովրդագիր Ռուբեն Եգանյանի և պատմական ժողովրդագրության մասնագետ Միքայել Մալխասյանի հետ։ Երբ է միգրացիոն կամ ընդհանրապես ժողովրդագրական ճգնաժամը, աղետը, խնդիրը հասնում, ենթադրենք, մենք խոսեցինք անհատների վրա կամ տնտեսությունների վրա, և տնային տնտեսությունների և երկրի տնտեսության վրա մոտավորապես ինչպես է ազդում, իսկ ինչպես է ազդում, ենթադրենք անվտանգային խնդրի վրա, երբ է դա դառնում արդեն անվտանգային ճգնաժամ և ինչ պատճառով։ Օրինակ ակնհայտ է, չէ՞, եթե Սյունիքի մարզի բնակչության թիվը փոքր է լինում, հատկապես սահմանամերժ շրջաններում, դա արդեն վտանգավոր իրավիճակ է։ Այսինքն մենք ունենք երկրորդ տարածքով երկրորդ ամենամեծ մարզը, եթե ցամաքային տարածքով ենք նայում առաջինն է մեծությամբ, որտեղ բնակչության թիվը, եթե նախապատերազմյան Արցախի բնակչության թվի հետ ենք համատում, ավելի փոքր է, շուրջ 135,000 բնակչության մարզ։ Ակնհայտ է, չէ, եթե մեկ տարում մենք ունենք շուրջ 2,000 միայն գրանցում հաշվառումից դուրս եկող, հաշվառման անցնող և հաշվառումից դուրս եկողների տարբերություն, դա արդեն շատ լուրջ մեծ թիվ է։ Եվ գաղտնիք չի, որ շատ մարդիկ էլ ուղակի տեղափոխվում են Երևան կամ ուրիշ մարզեր։ Երևանում, օրինակ, դպրոցներում նկատելի է աշխատանքի են անցնում Սյունիքի մարզից, նույնիսկ Արցախից տեղափոխված մասնագետներ։ Այսինքն ակնհայտ, թեկուզ ներքին հոսքը կա։ Եվ նաև մի ուրիշ խնդիր այստեղ կա, որ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության կողմից տարբեր գերատեսչությունների կողմից հրապարակված թվերը իրար հակասում են, կոնկրետ վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները, օրինակ միգրացիոն ծառայության հետ, և երկուսն էլ մեթոդաբանության հետ կապված տարբեր մոտեցումներ են երբեմն ներկայացնում, և մի ուրիշ ավելի կարևոր բան, Ռուսաստանի Դաշնության Ռոստատի տվյալները նույնպես հակասության մեջ են մտնում երբեմն այդ տվյալների հետ, այսինքն այստեղ դրա համար կարևոր են այդպիսի առանձին հետազոտություն, ինչպես պարոն Եգանյանն ասաց, որովհետև ինձ համար օրինակ տարօրինակ է լինում, եթե Ռուսաստանի Դաշնության հրապարակած տվյալը երկու անգամ ավելի մեծ է լինում Հայաստանի Հանրապետության հետ, ինչ-որ մեզ մոտ է ներկայացվում։ Այնտեղ իհարկե կսկսեն ասել մեթոդաբանական բաներ, կա, գիտես ինչ, նրանք սենց են հաշվում, մենք նենց ենք հաշվում եւ այլն։ Դուք միջա մտել, ուրեմն Ռուսաստանի տվյալներին խնդրում եմ լրջորեն չանրադառնալ եւ լրջորեն չվերլուծել։ Ես մի անգամ հատուկ վերլուծություն եմ անցկացնել լինելով Ռուսաստանի միգրացիոն ծառայություններում եւ ոչ մի կերպ չեմ ստացել բացատրություն, թե ինչպես են այդ տվյալները ձևավորում, ինչպես։ Այդ ժամանակ էլի այդպես էր, իրանց մոտ Հայաստանից եկել երկու անգամ ավելի շատ մարդ, քան Հայաստանից դուրս էր եկել թվային տարբերակով, ընդ որում հետազոտություն սահմանային հատման կետերում անցկացվեց եւ այլ, որպեսզի փորձենք հասկանալ։ Բայց ասում եմ, իրանց տվյալները, հա, ուստեղ շատ հետարքիր բան է կատարվում, մենք ունենք բնակչության բավական զանգված, որը որթե գրել է կամ ունի երկխաղակացություն, կամ օրինական, կամ ոչ օրինական, որ մարդիկ գալուց մի փաստաթուղթ են ներկայացնում, գնալուց մի ուրիշ փաստաթուղթ են, այդ ինձ է կարնվում, որ այդ հնարավոր չի։ Ավելին ասեմ ձեզ, բոլոր նույնիսկ ամենազարգացած երկրներում ամենա, ուրեմն, ոչ ենքան վստահելի, ամենադժվար ապահովող ինֆորմացիան, ուրեմն, միգրացիոն շարժի չափագրումն է, իրականացումն է։ Հա, ինչ վերաբերվում է այդ բանը ազդեցություններից մեկին, ես մի հատ ամբողջականացնելով կամ ընդհանրականացնելով գործընկերոջիս ասացա, ասեմ, որ դրա հետևանքով, ժողովրդագրական ճգնաժամի հետևանքով, ինչ է տեղի ունենում, մոբիլիզացիոն ռեսուրսի նվազում, փոքրացում։ Ինչ ենք հասկանում դա ասելով։ Դուք բանակ պետք է ձևավորես, մարդկային ռեսուրսը փոքրանում է, ուրեմն քո բանակի հնարավորություններն էլ են, չես, սահմանափակվում, փոքրանում մարդկային ուժի առումով։ Իսկ մարդկային ներուժի առումով։ Որակական ցուցանիշը դժվար է չափել։ Փոքրինչ անդրադառնանք նաև որակական ցուցանիշին, որտեղ մեզանում
այսպես շատ հաճախ են ասում, ինչպես բոլոր հարցերում, այդ թվում նաև ժողովրդական խնդիրները քննարկել, որ կարևորը քանակը, չի կարևորը որակն է։ Դե, ախր մի քիչ բացարձակ պնդում է, էլի, դա մանավանդ եթե թվերի հետ ժողովրդական ոլորտից մենք անցում ենք կատարում տնտեսական, սոցիալական, կրթական ամեն մի ոլորտին առանձին պիտի անդրադառնան։ Որովհետև ժողովրդագրությունը մարդը այդ երեխային ունեցավ, հետո այդ երեխային պետքա կրթություն տալ։ Կրթությունը ինքը չի տալի, հանրությունն է իրականացնում, ինչ մակարդակի է իրականացնում։ Բացի դրանից, հետո պետք է այդ մարդուն աշխատատեղով քու ունենում ես ինչ-որ արկայություններ, մարդիկ, որոնք իրենցից ինչ-որ բան են։ Դու կարող ես այդ մարդկանց ապահովել, որ իրանք ստեղծարար աշխատանքով զբաղվեն։ Մենք մանավանդ այդ 90-ական թվերի սկզբին մեր միգրացիայի կարևոր բաղադրիչ տարերից մեկն էր բարձր մասնագիտությամբ կադրերի, ուրեմն արտահոսքը, այսպես կոչված ուղեղների արտահոսքը, ով իրանից մի բան ներկայացնում էր իրականում միջազգային մակարդակով, ուրեմն մրցունակեր, այդ բոլոր մարդիկ առաջի հերթին գնացին, ով էլ մնաց տեղ այդ հնարավորությունները չունի։ Մենք ունեինք զարգացած քիմիա, քիմիական գիտություն, ունեինք տարբեր այտենց իրական գիտությունների գծով մասնագետներ, կառույցներ, ինստիտուտներ, բայց դրանց աշխատելու համար նախ պետք է իմաստը լինի դրանց աշխատելու, հետո պետք է տնտեսական միջոցներ ներդրվեն, որպեսզի նորմալ սարքավորումներն են, ամեն տարի փոխվում են։ Ես երբ ասում եք, շատ են ասում կարևորը քանակը, չի որակն է, նկատի ունեի նաև այն հանգամանքը, որ մեզանում այդքան չի կարևորվում քանակը, որտեղ մեզ թվում է, որ մենք շատ մեծ ներուժ ունեցող ժողովուրդ ենք և քիչ բնակչությամբ նույնպես կարող ենք լուծել մեծ եւ ծանր հարցեր, որտեւ մեզ յուրաքանչյուր անհատ լուրջ ներուժի կրող է։ Եվ ինչ ցույց տվեց իրականությունը։ Ձեր մասնագիտական գնահատմամբ ինչ ցույց տվեց իրականությունը։ Իրական թվերը կարևոր են եւ մեր հասարակության մեջ կարծրատիպ կա, թե մեզ մոտ փոքր են տանիքները ավանդաբար եղել, չգիտեմ, մուսուլմանների մոտ ավելի շատ է, մեզ մոտ փոքր չէ, հասարակ խոսույթում ժողովրդի այդպիսի ձևակերպումներ կան։ Այնինչ իրականում վերցնենք օրինակ 19-րդ դարի ժողովրդագրությունը, ժողովրդական պատկերը մեզ մոտ որ նայում ենք, ոչ թե ազգային կազմի տեսանկյունից նայենք, զուտ թե այսքան տոկոս է, այնքան տոկոսն է, այլ նայենք օրինակ ռուսական կայսրությունը արևելյան Հայաստանի տարածքում, երբ որ օրինակ 1886 թվականին ցեղական հաշվեգրում էր կատարել, եւ հետո 1897-ին մարտհամար էր անցկացրել, երկու դեպքերում ընտանիքի անդամների միջին թիվը մեզ մոտ, քրդերի մոտ, թաթարների մոտ 86-ին թաթար չէր գրված, գրված էր ընդրանակ Ծյուրքի, հետո 1897-ին նոր Կովկասկի տաթարը, բոլոր մյուսների համար նշածս մեզ մոտ ընտանիքի միջին անդամների թիվը այդպես էին գրում ընդրանակ վիճակագրության մեջ, ավելի շատ է եղել, օրինակ 1800-ից դա իհաշի ավելի ցածր մահացության երևի թե ոչ թե ծնելիության, ծնելիությունը այդ ժամանակ կատարվում էր այսպես կոչված բնական ծնելիություն, այսինքն հղիություն, հղիություն լինում էր, այդ հղիությունը ավարտվում էր ծնունդով, ծնունդով, այդ այն ժամանակներն էին, բայց այդ ժամանակ էլ դա ուղեկցվում էր մանկամահացության արտակարգ բարձր ցուցանիշներով, ինչի բաներից մեկը, գործոններից մեկը, որ մարդիկ ունենում էին շատ երեխա, նաև այդ էր, որ գոնե այդ երեխաների մի մասը մնա, մեծանա, չափահաս դառնա եւ ոչ նեցու լինի իրանց ծնողներին, տնտեսական զբաղմունքով էր պայմանավորված, օրինակ բանի հատված է ներկայիս Քարվաճարի Քելբաջարին, որ ադրբեջանցիները կոչում, այդ հատվածը, որտեղ քրդերը մեծամասնություն էին կազմում 19-րդ դարի վերջում, ծնելիությունը մոտ 2 անգամ ավելի ցածր էր, քան Շուշինսկի ուեզդի, այսինքն Շուշիի գավառակի այն գյուղերում, որոնք գերակշռապես հայ բնակչություն ունեին, այսինքն նաև այդտեղի բնակչությունը հիմնականում վրանաբնակ էր, հենց բանի մեջ էլ նշվում են վիճակագրության մեջ, այո, եւ նրանք վարձակալում էին հողը դադիվանքից, վարձակալում էին այն պայմաններում, որ հայերը բնակչության 2%-ի չափ էին, մոտավորապես հողը պատկանում էր դադիվանքին,
վարձակալում էին, որպես վարձակալ ենտեղ բնակվում և շահագործում էին հողը և պարբերական տեղաշարժեր էին կատարում, այսինքն տնտեսական համալիրը միշտ նշանակցուն, հիմա իհարկե կասեն, դե ժողովրդագրական անցման ուրիշ փուլ է, հիմա տնտեսությունը հաճախ ենք լսում այդպիսի բաներ, ասում են հիմա տնտեսությունը այդքան էլ կարևոր չի, չգիտեմ ինչ, բայց եթե կարևոր չլիներ նույն աշխատանքային միգրացիան, ինչպես կարող էր լինել վճռորոշ գործոն, կամ քիչ առաջ նշեցի այդ համալիրը, որ խախտվել էր, չէ՞, Արցախում մենք միջին ունեցել ենք ծնելիությունը ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետության միջին ծնելիության մակարդակն է եղել, 2021 թվականի առաջին կիսամյակում 88-ով մահերը գերազանցել են ծնուններին, այսինքն այդտեղ խախտված իրավիճակը վերել է նոր իրողության։ Ընդ որում միգրացիան, ձեր ամենաառաջին հարցը հենց այն էր, թե միգրացիան ինչ էֆեկտ ունի, չէ՞, նաև բնական աճի վրա, պարոն Եգանը ասաց 1/3-ով ձեր հետ ազդեցություն է փաստորեն ցույց տվել, այստեղ երևում է, որ բնակչության վերարտադրողական տարիքի հատվածը, եթե գնում է դուրս, մնում են ինչ, հատկապես մեր գյուղերում, որտեղ գյուղական բնակչությունը մեզ մոտ ավելի ցածր ծնելիություն ունի միջին է, և անցած տարի օրինակ բացասական է եղել, բնական նվազում է գրանցվել գյուղական բնակության շրջանում, այսինքն մահերը գերազանցել են ծնունեին, ստաստոր ծերերն են մնում քաղաքային միջավայրերում, ուրեմն դա շատ հետաքրքիր պատմություն ունի, մեր մոտ միշտ գյուղական ծնելիությունը առնվազն մի 20-25%-ով եղել ավելի բարձր, քան քաղաքային բնակավայրերում ծնելիությունը, այս վերջի 2-3 տարիներին մենք տեսնում ենք հակադարձ, ուրեմն միտումը, որ մի հետարքիր փաստ ասեմ, ամենաբարձր ծնելիության մակարդակ կա Երևանում, երբ որ ամենացածր մակարդակն է միշտ եղել ծնելիությունը Երևանում, այսօր իրավիճակը այդ հենց արմատապես փոխվել է, այդ շատ հետարքիր ֆենոմեն է, նո գյուղական ծնելիության, գյուղական ծնելիության ցածր մակարդակի ուրեմն պատճառները ես անձամբ գնահատում եմ այն, որ ոնց որ գյուղական բնակչության համար իմաստազրկված է շատ թվով երեխաներ ունենալու երևույթը, մենք ինչ արինք, տվեցինք հողը գյուղացուն, մեր սահմանափակ հողերը ամեն մեկին տվեցինք մի հատ հողակտոր, դրանից հետո այդ մարդիկ ընտանիք են զարգանում, են ունենում են 2 տղա երեխա, հիմա այդ երեխաներին պետքա ինչ-որ այդ հողը կիսել, արդեն այդ հողը դառնում է այնքան փոքր, որ իրա տնտեսական օգտագործումը երևի թե իմաստազրկվում է, այ դրանից ելնելով ես կարծում եմ, որ գյուղական բնակչությունը դա հետարքիր է եւ թեմա է, որը կարող է հատուկ հետազոտություն իրականացվել եւ փորձել այդ գնահատականը ստանալ, գյուղական շրջաններում ենթակառուցվածքների բացակայությունը չի կարող ազդել, այսինքն ուրեմն սենց մի հատ ժողովրդագրական օրինաչափություն գոյություն ունի, համընդհանուր օրինաչափությունը, ինչքան ցածր է զարգացման մակարդակը, ինչքան ցածր է ուրեմն կրթամակարդակը, կենսամակարդակը, այնքան բարձր է ծնելիությունը եւ հակառակը, ինչքան բարձր է կենսամակարդակը, կրթամակարդակը, այնքան ցածր է, այս օրինաչափությունը գործում է, այսօր էլ գործում է, ինչպես համաշխարհային մասշտաբով ամենաբարձր ծնելիություն այսօր աշխարհում ունեն աֆրիկյան ամենացածր կենսամակարդակ, կրթամակարդակ ունեցող երկրները եւ այդվում նաեւ ասիական որոշ երկրներ, որոնցում էլի ցածր Բանգլադեշ ասեմ եւ այլն, եւ ամենացածր ծնելիության մակարդակ ունեն զարգացած երկրներ, այդ օրինաչափությունն է, եւ այդ օրինաչափությունը գործում է երկրի ներսի մասշտաբով, փաստորեն ինչ որ օրինաչափություն է խախտվել մեզանում, որի պատճառով մենք պիտի հետազոտենք, հա, այդ շատ հետաքրքիր ֆենոմեն է, որ այդ օրինաչափությունը հիմա մեր մոր խախտվել է, նո գյուղական բնակավայրերի դեպքում ես որպես հիպոթեզ առաջ եմ քաշում այն բանը, որ իմաստունը ինքը մի հատ տղա ունեցավ, ինքը մտածում է, հետո ես ինչ եմ անելու, այդ չկա լրացուցիչ, հող չկա, բան չկա, նո կամ պետքա, եթե ունենում ես, ուրեմն այդ երեխեն հաստատ պետքա թողի գնա, օրինակ տեսեք, նույն պատերազմի մասին խոսվես, չէ՞, պատերազմի զոհերի գերակշիռ մասը վերարտադրողական տարիքի տղամարդիկին, դա պարզ
իրողություն է։ Հիմա նրանց մեծ մասը, նրանց մեջ էլ մեծ մասը 2000-2001-2002 թվականներին ծնվածներին, ինչպես պարոն Եգանը նշեց, այդ տարիները մեզ մոտ նվազագույն ցուցանիշով, ծնելիության նվազագույն ցուցանիշով տարիներն էին 36000, 34000, 32500. Առանց այն էլ մենք խնդիր ունենք ժողովրդական։ Օրինակ այդ ամենացածր ցուցանիշով տարում ծնված տղաների թիվը 18000-ից մի փոքր պակաս է եղել։ Հիմա մենք այդ տարիներին ամենաքիչ ծնունդով տարիներից ունեցանք ամենաուժեղ հարվածը, ամենամեծ կորուստը, և դա ոչ միայն հիմա է զգացվելու, որտեղ նրանք վերարտադրողական փուլ պետք է մտնեին, չէ՞, օրինակ զորացրվեին, ընտանիք կազմեին եւ այլ պոտենցիալ վերարտադրողական այդ պոտենցիալը նվազում է։ Եվ եթե մենք միջին ամուսնական տարիքներ նկատի ենք ունենում ու մայրանալու միջին տարիքը, մեզ մոտ առաջիկա 30 տարվա կտրվածքով, եթե զարգացումները նայում ենք այս ոլորտում, տեսնում ենք, որ մենք խնդիր ենք ունենալու մոտ 30 տարի հետո։ Այսինքն դրա ազդեցությունը ոչ միայն հիմա կերևա, գուցե հիմա նույնիսկ այդպես հստակ չուրվագծվի թվերի մեջ շատ մեծ տատանումներով, բայց արդեն մոտ 30 տարի հետո, իսկ այս պահից կարելի է կանխատեսել ցավոք սրտի, որ 20-30 տարի հետո մենք հենց հիմա էլ ավտոմատ խզում ենք, ուրեմն ի՞նչ է եղել սերևի հարաբերակցությունը, համամասնությունը, վերարտադրական ակտիվ տարի, իսկ վերարտադրական ակտիվ տարին մեր մոտ մինչև 30 տարեկանն ամենա ակտիվ է 24-ից 30 տարեկաններն են։ Խաթարվածը, այդ խաթարումը բերելու է ինչի՞ ամուսնական գործընթացում բարդությունների առաջացման։ Հիմա մոտակա տարիներին մեր ամուսնությունների թիվը ուզենք թե չուզենք լինելու է ահագին ավել, այսինքն նոր ստեղծվող ընտանիքների թիվը լինելու է ավելի պակաս։ Հետևաբար այդ ընտանիքները քիչ են լինելու, իրանց կողմից քիչ երեխաներ են ծնվելու, ուրիշ բան, որ այդ էֆեկտը նաև լինելու է 25 տարի հետո, երբ որ այդ ընտանիքները ձևավորվեն, սերունդ ունենան, այդ սերունդը մտնի արդեն վերարտադրական տարի։ Դա կոչվում է ժողովրդագրական ալիք, նույն մենք ունեցել ենք երկրորդ համաշխարհային պատերազմի ալիքը, մինչև հիմա հետերևում է, սա էլ մենք կունենանք ուրեմն մեր պատերազմի ժողովրդագրական ալիքը։ Մուլտիպլիկատիվ էֆեկտ, որ ինքը մի քանի տեղ հարվածում է, այսինքն իր ազդեցությունը։ Եթե մենք այս պահից գոնե մասնագիտորեն գիտենք ինչ է տեղի ունենալու, նույնիսկ լավ պատկերի դեպքում, չէ, իրավիճակը չի փոխվելու, եւ գիտեն ժողովրդական իմաստով ինչ է տեղի ունենալու, ինչ կարելի է անել, իսկ կարելի է որևէ կերպ փոխել, ազդել, մեղմացնել իրավիճակը, ազդել իրավիճակի վրա, դա գործնականում հնարավոր չի, դժբախտաբար ես ուզում եմ դա փաստել եւ որպես այդ փաստի ապացույցներ բերել այն բանը, որ եթե դարա վրա ազդելու հնարավորություններ լինել, այսօր մենք կունենայինք զարգացած երկրներում բարենպաստ ժողովրդագրական իրավիճակ, որտեղ այն գումարները, որ իրանք են տրամադրում, ներդրում այս ժողովրդագրական իրավիճակի կարգավորման համար, դրանք առրելի են, բայց իրանց արդյունքները շատ բան են, սահմանափակ են։ Նույն Ռուսաստանի պատկերը բերվեց, ինչքան էլ մենք հիմա փորձենք դրա վրա, դրա համար մենք պետք է հասկանանք, թե ինչով ապա, ինչի է ծնելիությունը ընդհանրապես նվազում, որն է ծնելիության նվազման պատճառը, որ ասեցի դա համընդհանուր օրինաչափությունը, որովհետև տեղի է ունենում մարդկանց պահանջմունքների վերագնահատում։ Մարդկանց պահանջմունքները, ամեն մեկս մեզնից ունի պահանջմունքների մի շկալա։ Այսինքն ծրագրերը պետք է ուղղորդված լինեն եւ ընդհանրապես հայեցակարգային առումով պիտի թիրախավորեն բուն պատճառները։ Եթե գնահատենք, հասկանանք ինչու է տեղի ունենում այս պրոցեսը խորքային առումով։ Հələ, ես ձեզ նկարագրեմ այդ պատճառների ազդեցությունը դրա վրա։ Հետո իրար հետ մտածենք, թե ոնց կարելի է դրա վրա ազդել։ Բոլորս ունենք մեր պահանջմունքների շկալան, մի հատ, որտեղ գրված է, այս գնալ սովորել, հետո սովորելուց հետո բան անել, կարիերա անել, այդ ընթացքում փորձել աշխարհ տեսնել, դրանից հետո փորձել ինչ-որ զվարճանալ եւ այլ եւ այլ եւ այլ, եւ այդ պահանջմունքների շարքում կա մի հատ պահանջմունք, ընտանիք ստեղծել երկու հատ, եւ երկրորդ պահանջմունքը ունենալ երեխաներ, ուրեմն իրանք որևէ ձևով այս պահանջմունքների նկատմամբ
որևիցե առավելություն չունեն։ Այսինքն դու սկսում ես, հա, ամեն մեկս որոշումը թե այդ մեր պահանջմունքներից որն է առաջնային։ Ու սկսում այդ առաջնայինները լուծել։ Որպես կանոն դժբախտաբար այս վերջի երկու պահանջմունքը հայտնվում են մնացորդային այս սկզբունքի բանում։ Հետո երեխաներ ունենալ ինչքան։ Հիմա եթե շատ ունենաս, ուրեմն մյուս պահանջմունքներից դու պետքա կամ հրաժարվես, կամ այդ պահանջմունքների միջոցները ուղղորդես դրան։ Ստեղ գալիս է եսասիրական այն մոմենտը։ Այ այդ դրա հետևանքով է։ Հիմա ո՞նց անենք, որպեսզի ընտանիքի պահանջմունքը լինի, բարձրացնենք իր դերը, իր կշիռը եւ երեխա ունենալու պահանջմունքի։ Այ պետքա մտածել այդ ուղությամբ, թե ինչ հնարավորություններ կան։ Նույն նյութական ինչ որ բաները ոնց որ թե բավականաչափ արդյունավետ չեն լինում։ Գոնե աշխարհի փորձը։ Ու հոգեբանականը էլի կամ ինձ Իսկ ինչն է մնում արդյունքում, եթե նյութական չէ հոգեբանական, բայց պետքա Այ այդ եթե կարողանանք այդ հարցը լուծենք, միգուցե հաջողություն ունենանք, այն էլ չեմ կարծում, թե էական ինձ արմատական։ Եթե այդպես է, այսինքն իմաստ չունի որևէ կերպ փորձել փոխել իրավիճակը։ Չէ, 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 չէ։ Իմաստ ունի, որովհետև նաև ստեղ sense մի հատ երևույթ կա։ Ուրեմն դու պետք է նպաստես նրան ժողովրդական քաղաքականությունը, որպեսի մարդիկ հնարավորինս ավելի, ուրեմն, նորմալ ձևով իրականացնեն իրանց ընտանիք ստեղծելու այդ պահանջմունքը, որտեղ շատ դեպքերում ընտանիք չձևավորվում ի՞նչ պատճառով։ Սոցիալական պատճառներով, տնտեսական պատճառներով։ Հա, պահանջմունք ունեմ, բայց այս պահանջմունքները ես նկարագրեցի, բայց մարդկանց մի զգալի մասը այդ պահանջմունքներից իրանք հակված են նրան, բայց դրանք իրավունք չունեն կամ հնարավորություն չունեն իրացնելու իրանց այդ պահանջմունքը, սա մեկ։ Երկրորդ, կան մարդիկ, որոնք կուզենային, հիմա որին հարցնես Երևանում, Հայաստանում, հարցնես, ասի ընտանիքում որն է երեխաների ցանկալի կամ իդեալական թիվը, 2-3 երեխայից պակաս ոչ մեկը ինձ թվում է չի ասի։ Բայց երբ որ գալիս է իրացման պահը, դու մեկը ունենում են կանգնում են, ու լավագույն դեպքում երկրորդն էլ են ունենում։ Երրորդի վրա արդեն սկսում են մտածել։ Ուրեմն պետք է ինչ որ ճանապարհներ գտնել, որոնք առավել արդյունավետ կերպով կնպաստեն նրան, որպեսի մարդիկ իրանց այդ պահանջմունքները ավելի լայն, ավելի նորմալ ձևով իրականացնեն։ Նու դա այտենց փողային էլի եմ կրկնում, երբ որ ուղակի փողը տալի, դա չէ։ Ես ձեզ բերեմ մի հատ հետարքիր բան, ուրեմն մենք ծիծաղում ենք բոլորս, չգիտեմ ինչի, բանի Բելարուսի պրեզիդենտի վրա, Բաչկոյի վրա, ինքը տենց մի հատ քաղաքականություն, ինքն էլ տենց չասեմ, որ տենց մեծ հաջողություններ ունեցավ, բայց տենց քաղաքականություն էր մշակե եւ տենց մի հատ լոզունգ էր հրճակե։ Ուրեմն առաջի երեխան ծնողիննա, երկրորդ երեխան իմն ու ծնողիննա, երրորդ երեխան իմնա։ Ուրեմն երրորդ երեխայի բոլոր հոգսեր, բաները ինքը մտադիր էր կամ ցանկանում էր վերցնել պետության հովանու ներքո։ Երկրորդ երեխայի դեպքում օգնել, որ այդ երկրորդը կայանա։ Այս սրան նման, եթե մենք կարողանանք մի որևիցե այդտենց համակարգ ստեղծենք, բայց դրա համար ահրելի ուրեմն ոչ հակասի մեր մտածողության, որտեղ դժվար է ամեն հասարակություն տինքը գտնի իր լոզունգը։ Այ բաներից միգրացիայի եւ ժողովրդագրական երևույթների հիմնական տարբերություններից մեկը դա է, որ միգրացիայի դեպքում սոցիալ-տնտեսական պատճառների պայմանների փոփոխումը մարդավանդ այնպիսի ազդեցիկ, ինչպես կատարվեց մեր հետ այն տարիներին եւ ինչպեսին հիմա կատարվում է ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով, շատ արագ են, ուրեմն, արտացոլում։ Միանգամից դրանք հա արտահայտվում են։ Իսկ բանի դեպքում, ասենք ժողովրդագրական քաղաքականություն վարելու դեպքում, դու պետքա միշտ հիշես, որ դա հեռահար բան է, որ այսօր մի բան արեցիր, դրա արդյունքը դու կարող ես հստակ կարողանաս գնահատես մի քանի տարի հետո միած լավագույն դեպքում։
Պարոն Մալխասյան, ձեր կարծիքով ինչպիսի պիտի լինեն ծրագրերը։ Համաձայնվելով բնականաբար պարոն Եգանի հետ, կոնկրետ օրինակներ բերեմ, որ հասկանալ լինի, թե ինչու պատճենել դրսից ուղակի ինչ որ արվում է նույնությամբ անելը արդյունավետ չի եւ իսկապես պետք է տեղական իրավիճակն ուսումնասիրելով արվի։ Մեզ մոտ առաջին և երկրորդ երեխային տրվող նպաստների հանգամանքը, օրինակ, եթե Գերմանիայում առաջին երեխայի համար մինչև 24 տարեկան դառնալը մորը տալիս են նպաստ, մեզ մոտ իմաստ չունի այդպիսի բան կիրառել։ Հիմա մեզ մոտ առաջին և երկրորդ երեխային նպաստը համահավասարեցված է։ Եվ եթե օրինակ այդ խնդրին նայենք, եթե առաջին երեխան մեզ մոտ խնդիր չի, այլ երկրորդ երեխան է խնդիր, եւ կարող երկրորդը լինի, բնականաբար պետք է երկրորդ երեխայի համար ավելի սպեցիֆիկ միջոցառում ուղղվածներ ընդ երկրորդ երեխային ուղղված կամ երրորդ երեխայի համար ուղղված լիներ։ Հիմա կամ եթե օրինակ նույն Ռուսաստանի Դաշնությունում վերցնում ենք Մատերինսկի կապիտալ ասված այդ մայրական կապիտալը տվել է որոշակի ժամանակահատված արդյունք, պետք է ուսումնասիրել, հասկանալ մեզ մոտ ինքը նույնությամբ նույն արդյունք կտա թե ոչ, կամ եթե իրենց մոտ հիպոտեկային այդ վարկավորումը 2% տոկոսադրույքով է, մեզ մոտ օրինակ դա մեր տնտեսության պայմաններում ինչպես կաշխատի կամ չի աշխատի երեխա ունեցող նոր ձևավորված ընտանիքների պարագայում։ Այսինքն ամեն բան պետք է ուսումնասիրության հիման վրա իրոք արվի, եւ մի այստեղ կարևոր պահել կա, այն պետությունները, որոնք ունեն ժողովրդական զարգացման ազգային ծրագիր, այլ ոչ թե ուղակի հայեցակարգեր, անդա թղթեր, որ Հայաստանի Հանրապետությունը ունի ազգային ծրագիր։ Ազգային ծրագիր ոչ, հայեցակարգեր գրել են, քանի անգամ տարբեր բաներ գրել են։ Հիմա օրինակ նույն Ռուսաստանի ազգային ծրագրի մեջ միայն այդպես փողային բաներ չի, տանկ նպաստ, տանկ չգիտեմ ես ինչ գումար է, ես իմ բնակարանային հիպոտեկային հնարություններ տալ, այդտեղ նաև քարոշական մեխանիզմներին են տրված որոշակի տեղեր։ Եվ օրինակ շատ պրիմիտիվ բանից սկսած, որ մեծ ծախսատարություն չի ենթադրում առաջին հայացքից, բայց իրականում ծախսատար է, քաղաքային բաներները մեծ եկամտաբերություն ունեն, չէ՞, եթե դնում են, չգիտեմ, ոնց որ մեզ մոտ դնում են բուկմեյքերական գրասենյակներ ամբողջ Երևանը ողողված այդ մեջ։ Հիմա պատկերացրեք, եթե դրա փոխարեն լինում է ինչ-որ մի քարոշական բաներ պետության համար կարևոր, դա պետությանը եկամուտ չի բերում, հաստատի ստացվում է տնտեսության համար ծախս կամ կորուստ հնարավոր միջոցների։ Հիմա նույն այդ ազգային ծրագրի կոնտեքստում իրենք նախատեսել էին եւ անում են տարբեր քաղաքներում, տարբեր բնակարաններում, օրինակ ավտոկայանատեղին, որ կանգնում սպասում են, որ ավտոբուս կա, ընտանիքի մոդելը ներկայացված, նաստայաշի էս հիմա, ասենք իսկական ընտանիքը այսպիսին է, ու կինը տղամարդ է եւ 3 երեխաներ, տեղեր կան 2 երեխաներով, այսինքն քարոշչական ամենապրիմիտիվ բանից սկսած փորձում են ինչ-որ ձև ազդել, թե դա ինչքանով է արդյունավետ, ինչքանով է ազդում գործընթացների վրա իրականում, գրեթե հնարավոր չի չափել։ Մանանդ, եթե մենք երկարաժամկետ տեսանկյունից պիտի նայենք, դժվար է ասել կոնկրետ 1 կամ 1000 բաներ ազդեցություն ունեցել են կամ ինչքանով են ունեցել։ Ընդհանրապես քարոշչական այս էլեմենտների կարևորությունը դեռ այն ժամանակ եկավ մեջտեղ, երբ որ հղիության արհեստական ընդհատման հարցը հասարակական դիսկուրսի առարկա էր եվրոպական միջավայրում, արևմտյան Եվրոպայում, ԱՄՆ-ում, Լատինական Ամերիկա երկրներում, օրինակ եկեղեցուն էին հրավիրում, ընդ որում եթե ասենք Իսպանիայի պես երկրում կաթոլիկ եկեղեցիներ դառնում այդ դիսկուրսի մի շահառուկով, ապա ԱՄՆ-ում շատ տարբեր կրոնական կազմակերպություններ։ Մեզ մոտ այդ ժամանակ բնականաբար այդ ավանդական արժեքային համակարգ ներկայացնող կառույցը այդ դիսկուրսի մեջ չէր կարող այդ փուլում լինել։ Խորհրդային միության ժառանգակատվածում մեզ մոտ հղիության արհեստական ընդհատման հանգամանքը սկսվեց գործել։ Եվ գիտեք, որ նաև այս ուղղությամբ բավական ակտիվ աշխատանք են տանում նույն ոչ միայն Ռուսաստանում, այլ արևմտյան երկրներում ամբուլատոր սպասարկման ժամանակ կնոջը հոգեբանական աշխատանք տանեն, որ հակվածություն չառաջանա դեպի հղիության արհեստական ընդհատում, սրանով էլ փորձում են ինչ-որ ձևով ծնելիության վրա ազդել, բայց էլի սրա ազդեցությունը էլի հստակ չի երևում։ Ռուսաստանում 10 անգամ վերջին 30 տարում կրճատվել է
բանի, հղիության արեստական ընդհատման գրանցված դեպքերը 10 անգամ, գրանցված եմ ասում, որովհետև չգրանցվածի մասին մենք ոչ մեկս պատկերացում չենք կարող ունենալ հստակ։ 10 անգամ, դա ահռելի թիվ է, ստացվում է, որ պետք է միլիոնավոր ավել երեխաներ ծնվեին, այնինչ այդ միլիոնավոր ավել երեխաները չեն ծնվում, կարող է ինչ-որ չափով ազդեցությունը եղել է, բայց որպես կանոն մենք գիտենք այլ ընտրանքային մեթոդի են դիմում հիմա, այսինքն դիմում են պաշտպանիչ միջոցներ եւ այլն, այսինքն էլի դժվար է ասել, թե նույնիսկ այդ քարոշչական գործիքները, հոգեբանական աշխատանքը ուղղակի ինչ ազդեցություն ունենում, բայց մի բան միանշանակ է, որ նաեւ այդ ավանդական արժեքային համակարգի տեսանկյունից պիտի այդ արժեքային համակարգը կրող կառույցը ինչ որ ձեւով այդ քաղաքականության մեջ ներգրաված լինի։ Հիմա օրինակ հայեցակարգեր են գրում եւ այլն, այդ ամեն ինչը փողային արժեքով արտահայտելու փոխարեն, օրինակ կարող է լինել մի հատ շատ պարզ բան, 7 խորհուրդներից մեկն է պսակը կամ ամուսնությունը, չէ՞։ Հիմա պսակի խորհուրդը, որ բացատրվում է պսակադրվող զույգին, այնտեղ ամենակարևոր հանգամանքներից մեկը, որ Աստծո կողմից միությունը օրնվում է, ստացվում է եւ դա անկախտելի միություն է արդեն, անբաժան միություն։ Հիմա ամուսնը, հիմա կասենք այդ դեպքում մեզ մոտ ստացվում է, միայն այս տարվա առաջին 2 ամսում 7 ամուսնության հաշվարկով 2 ամուսնալուծություն, բա ինչու է այդպես լինում, չէ։ Հիմա ես օրինակ չգիտեմ, այդ ամուսնության գրանցումը, երբ որ կատարվում է պետական մարմնի կողմից, ինչպիսի նմանատիպ աշխատանք է կատարում ամուսնացող զույգի հետ, ուղղակի գրանցվում են, անցնում են եւ դա ամենը տևում է պրոցեդուրան մի քանի րոպե։ Եթե մենք ուղղակի ասում ենք, որ սա ընդհանրապես արդյունավետ չի, մաս չունի, դա որևէ ձև չափելի չի, դե եկեք ուրեմն ոչինչ չանենք, բայց եթե ոչինչ չենք անում, այդ դեպքում մենք ճանապարհ դեպի ոչ մի տեղ, այսինքն եթե օրինակ Հայաստանի արդյունքը չունի այնպիսի ռեսուրսներ, ինչպես ասվում են աշխարհի շատ զարգացած երկրների կողմից, եւ ինչպես պարոն Եգանն ասաց, արդյունավետությունը խիստ չափավոր է, ասենք Ֆրանսիա եւ Շվեդիա այդպես երկրները բեկել են մի փոքր իրավիճակը, բայց նույն Շվեդիայում միգրանտների մոտ 20% ծնունների միգրանտներից է, Ֆրանսիայում էլ արդեն մոտենում է 40%-ի, այսինքն դա լրիվ այլ դիրույթ ենք տեղափոխվում, բայց պիտի աշխատանքը տարվի։ Հիմա եթե մենք զուտ բարեկեցության ֆինանսական, տնտեսական միջոցների տեսանկյունից նայենք, Հարավային Կորեան այն վերջին երկրներից, որ դարձել է այսպես ասած դեպոպուլյացիոն գոտու երկիր, որտեղ ծնունդները արդեն մահերին զիջում են երկրորդ տարինան մեջ, ի՞նչն էր խանգարում այդ երկրում զուտ տնտեսական տեսանկյունից, չէ՞, աշխարհում նա բարեկեցիկ երկրներից է, եթե պես պարզ նայենք ամեն ինչ փողային արժեքով, այո, իսկապես դա միայն փողով գնահատելի չի, եւ պետք է համալիր միջոցառումների համակարգ, որտեղ պետք է հաշվի առնեն եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ սոցիոլոգիական, սոցիալ-հոգեբանական լայն ֆակտորներ, արժեքային համակարգը, ավանդույթները տեղում, և ավելի կոմպլեքս միջոցառումներ կատարվեն, համալիր միջոցառումներ։ Թեման կարծում եմ անվերջ է, մենք սկսեցինք պարզ միգրացիայի խնդիրների և հասանքամ աշխարհային ժողովրդագրության, դա մի կողմից էլ բնական է, որովհետև դա իսկապես լուրջ համալիր է, երևույթների և դրա վերլուծությունը շատ երկար ժամանակ է պահանջում, շնորհակալ եմ այս ժամանակը մեզ տրամադրելու և քննարկմանը մասնակցելու համար, հիշեցնեմ, որ մեր տաղարում ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը և պատմական ժողովրդագրության մասնագետ Միքայել Մալխասյանն էր։ 7-րդ հազարամյակի տաղավարում քննարկումները կշարունակվեն, ամենայն բարիք։